Gor enterer, menak, u kacnov durs ekav hatsatnits u ոստիկաններին սպառնում էր Հրազդան քաղաքի 17-ամյա բնակիչ Հասմիկ Բաղդասարյանի ահազանգից հետո կատարված նորվա ամենաքննարկվող թեման էր Երիտասարդ աղջիկը 3 կեսգիշերից հետո ձայները լսել արագ կողմնորոշվել է ու ոստիկանություն զանգել գողության փորձեր որի մասին այսքան չէր խոսվի եթե չլինեին հաջորդող իրադարձությունները ըստ քնչականի դեմքը պարկով ծածկած գողն անաստագոմից դուրս գալով կացնով հարցակվել է ժամանած ոստիկան Պարեկներից մեկը երկու նախազգուշական կրակոցից հետո երրորդ գնդակն արձակել է 45-ամյա տղամարդու կրծքավանդակի ուղղությամբ, վերջինս հիվանդանոցում մահացել է։ Դեմքը փակ էր, ինքը տարածության մեջ չէր կողմնորոշվում ուղղակի կացնով շարժումներ էր անում, էլի։ Հնարավոր գողոնն առանձնապես մեծ չի եղել, պատմում է Հասմիկ Բաղդասարյանը, իրենց անասնագոմում միայն հին իրեր ու գործիքներ են։ Կացինը, որով սպառնում էր, հացատնից էր հենց վերցրել, մեր տան կացիններ Ու այնտեղ այնտենց գործիքներ են, էլի, ինքը այնտենց ոչ մնչի վերցրել։ Հրազենը կիրառվել է ծառայողների կյանքին կամ առողջությանը սպառնացող վտանգը չեզոքացնելու համար, առավոտյան հայտարարեց ոստիկանությունը, հետո էլ քնչական կոմիտեն տեղեկացրեց, դեպքի արդիվ քրեական վարույթներ են նախաձեռնվել, այդ թվում սպանության հատկանիշներով։ Մի շարք անձինք հարցակնվել են, դատաբժշկական փորձաքննություն է նշանակվել։ Կրակոցն արձակած Պարեկն ազատության մեջ է, նա առայժմ որևէ կարգավիճակ չունի։ Բարեբախտաբար Պարեկների համազգեստի վրական տեսախցիկներ, որոնք չեն կարող անջատվել և որոնք որ շատ հեշտությամբ կօգնեն, որպեսզի քննությամբ պարզվի, թե իրականում ինչ է տեղի ունեցել և որքանով էր Պարեկի գործողությունները իրավաչափ, որքանով էր համաչափ, Եվ որքանով օրինակ հնարավոր չէր դա այլ կերպ լուծել։ Առաջին դեպքն է, երբ Պարեկի արձակած կրակոցից քաղաքացի է մահանում, ասում է այս ծառայության ներդրման աշխատանքներին մասնակցած իրավապաշտպան Դանիել Յուանիսյանը։ Եթե ամեն ինչ իրոք այնպես է, ինչպես ոստիկանությունը ներկայացնում է հաղորդագրության մեջ, եւ իրոք կացինով քաղաքացին հարձակվել էր ոստիկանների վրա, եւ դա իրոք ոստիկանների կյանքի համար կյանքի համար վտանգ էր սպառնում, ապա Հրազենի օգտագործումը իրավաչափ էր։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցները կատարվածի ամբողջական հանգամանքները պարզելու, կատարվածին մասնակից անձանց գործողություններին իրավական գնահատականներ տալու նպատակով, ասված է քնչականի հայտարարության մեջ։ Կոմիտեի խոսնակն ազատությանը փոխանցեց, այժմ պետք է պարզվի Պարեկի գործողությունների իրավաչափությունը, որից հետո նոր կհստակեցվի նրա կարգավիճակը քրեական գործում։ Thank you.